Ամեն ինչը խաղում է։ Ոչ մի բան ինչ ասել է չի եղել։ Նոր Նորքում ապրող այս տղան կարծում է՝ խաբեբա է ՔՊ ղեկավարը, որը սկանդալային այս քարոզարշավը փորձում է բրենդավորել որպես երեխաների հեղափոխություն։ Այդտեղ ոչ մի ասածը ճիշտ չի եղել։ Այս տղան չի հավատում, որ նորոգվելու է իրենց բակի խաղահրապարակը։ Գնաց ջաններ։ Որ արի գնանք, գնանք։ Արի տանել եմ, եկեք։ Եկեք գնանք։ Դաշտը չեք սարքում, սա դաշտը։ Ընդդիմախոս պատանուն թխվածք ու քարտեզ չի առաջարկում ՔՊ ղեկավարը։ Քարոզչական քաղցրեղեն ու քարտեզ նա էլ կարող էր չվերցնել, ինչպես այս կինը։ Մի հատ թխվածք տամ բերաններ Չէ, շնորհակալ եմ, Լավ, շնորհակալ լավ։ Դե քարտեզ տամ, քարտեզ տամ։ Դե երեխեքին կտամ։ Շպանեք ձեր դոշը սկացեք։ Ջրվեժում ակնհայտ անտարբերությամբ է լսում բնակիչներին։ Նրանք գույքահարկի, շենքի անմխիթար վիճակի, զինվորների պայմանների մասին են խոսում։ Տարիներ կուտակվել է, շենքը ռեմոնտ չեն անում։ Շատ անմխիթար վիճակում է։ Հիմա վրես բավականին գումար է հավաքվել։ Երկու տարի եւ այդ խնդիրը որ կա, փորձեք ինչ որ ձևով, լսում եք ինձ, պարոն Հա, Փաշինյան։ լսում եմ։ Փորձեք ինչ որ ձևով իրանց ոգևորել, որպես իրանք չեք լսում։ Լսում եմ, հյուրասիրությունը չենք մերժում ընդհանրապես, եթե կա, պետքա գնանք։ Ջրվեժում եւ Նոր Նորքում եւս ՔՊ համակիրները սեղան են բացել Փաշինյանի համար։ Ջրվեժում դեսերտ, Վայ, վայ, էս ինչ լավն է։ հետո խաշլամա Նոր Նորքում։ Զարուհի Սահակյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։